Պատերազմից ամիսներ անց իշխող ուժը ընտրողին կներկայանա անփոփոխ վարչապետ Փաշինյանի դեմքով, հայտարարում է արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանը։ Պարտությունից, ահռելի զոհերից ու տարածքային կորուստներից հետո էլ նույն դեմքով կընտրեն, նախարարին հարցնում են լրագրողները։ Մեր խնդիրն է քաղաքացիներին այդ հնարավորությունը տալ։ Փաշինյանը ընտրությունների օր է հայտարարել հունիսի 20-ը։ Այսօրվա դրությամբ օրն անփոփոխ է։ Փոխում են խաղի կանոնները։ Դժգոհում է ընդդիմադիր Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը։ Իշխանությունը քննարկում է նոր ընտրական օրենսգրքով ընտրություններին մասնակցելու հարցը։ Պատրաստվելու ժամանակ չկա։ Ընտրության օրը հայտարարելուց հետո, այսինքն երբ որ ընտրության օրը հայտարարվել, եւ արդեն նշեցի, շատ կարճ ժամկետի համար, շատ կարճ, չի կարելի փոխել գործող խաղի կանոնները։ Այդ օրը հայտարարվել է գործող խաղի կանոնների լույսի ներքո, եւ բոլորս գործող խաղի կանոններ պատրաստվում են ընտրություններին։ Ընտրական օրենսգրքի փոփոխությունների նախագիծը շրջանառության մեջ է դրվել, այն ուղարկվել է Վենետիկի հանձնաժողով։ Նախարար Բադասյանը վստահեցնում է, մինչև հունիս հնարավոր է ընդունել նորն ու նոր կարգով էլ գնալ ընտրությունների։ Կուսակցությունների խաղի կանոններին պատրաստ լինելու մասով խնդիր չեմ տեսնում, որովհետև ակնհայտ է, որ կուսակցությունը պետք է ունենա իր համապետական ցուցակը, այսինքն իրենց համար կանխատեսելի է եւ հենց առաջին ու ամենագլխավորը նման համապետական ցուցակ ունենալու ներկայացնելը։ Ընտրական օրենսգրքի առանցքային փոփոխությունը ռեյտինգային ընտրակարգից անցումն է ամբողջական համամասնական ընտրակարգի, այսինքն փոփոխությունից հետո քաղաքական ուժերը ընտրողին կներկայանան միայն կուսակցությամբ, քաղաքացին ընտրելու է քաղաքական ուժին, ոչ թե իր հարևան թեկնածուին կամ թաղի հայտնիին։ Տեխնիկապես հնարավոր է ընդունել շատ արագ։ Մարուկյանը դժգոհ է նաև, որ լուսավորի առաջարկները չեն ընդունվել։ Իրենք դեմ են ամբողջական համամասնական ընտրակարգին, առաջարկում են, որ ոչ թե միայն կուսակցության անունը գրվի քվյաթերթիկի վրա, այլ առնվազն 30 падգամավորի, որ քաղաքացին падգամավորի ընտրությանը մասնակից լինի։ Հակառակ դեպքում ըստ падգամավորի կստացվի կուսակցապետն է որոշում, ով է արժանի մանդատին, ով չէ։ Ժողովուրդը գնալու է ընտրի կուսակցության լիդերի համար, սակայն ընտրվելու են պատգամավորները, որոնք ժողովուրդը չի ընտրում։ Այսինքն ժողովուրդը ընտրում է լիդերի կամ կուսակցության երիակի, հա, կամ թող լինի տասնյակի, բայց ընտրվում են մարդիկ, ովքեր ըստ էության, եթե ժողովրդի առաջ կանգնեին, ժողովրդի դատի առաջ կանգնեին, որ ընտրվեին, այդ մարդիկ չէին ընտրվի։ Եվ մենք ունենք այդ փորձը, այս խորհրդանում, այս խորհրդանը շատ է քննադատվում այդ իմաստով, որ հանրությանը անհայտ մարդիկ դառնում են պատգամավոր։ Իշխող խմբակցությունում եւս ոչ բոլորն են կողմ փոփոխությանը։ Ընտրական օրենսգրքի փոփոխությունը հատկապես պահանջում են հասարակական կազմակերպությունները եւ մի քանի արտախորհրդարանական ուժեր։ Քաղաքասարակության ներկայացուցիչները երեք հանդիպել են վարչապետ Փաշինյանին ու քննարկել այս հարցը։ Հանդիպումը փակ է եղել եւ մասնակիցները հրաժարվում են մանրամասներ հայտնել։ Բայց ինձ մոտ տպավորություն ստեղծվեց, որ միայն օրենսգրքի դեմ խոսացողներն են եւ ի աջակցություն եղած նախագծի ՀԿ սեկտորի ներկայացուցիչները, որոնք կյանքում ոչ քարոզարշավ են կազմակերպել, ոչ մի բան, այսինքն իրանք լոբինգ են անում, մի բան ինչ են լոբինգ անում, ես չգիտեմ ինչ են լոբինգ անում։ Եթե կամ կա առողջացնելու քաղաքական միջավայրը, պետք է փոխվի ընտրական օրենսգիրքը, պնդում է հանուն հավասար իրավունքների հասարակական կազմակերպության նախագահ Գայանե Աբրահամյանը։ Ընտրական օրենսգրքի փոփոխությունը այս իրավիճակում սկզբունքային է, որպեսզի բացառվի որևէ ուժի կողմից, կլինի իշխանություն, կլինեն նախկիններ եւ այլն, վարչական ռեսուրսի, ընտրակաշարքի կամ ընդհանրապես հանրային եւ ժողովրդի քաղաքացիների կամարտահայտման որոշման վրա որևէ ազդեցություն կիրառելուց։ Իշխանական նախկին պատգամավորը համոզված է, այս փոփոխությամբ վերջ կդրվի նախկինում կիրառված արատավոր երևույթներին, թաղային հեղինակությունների ակտիվությանը, վարչական ռեսուրսի չարաշահմանն ու ընտրակաշարքին, հավասար պայմաններ կստեղծվեն հարուստ ու աղքատ կուսակցությունների համար։ Մինչդեռ գործող օրենսգիրքը այդ վերահսկումը չի իրականացնում, գործող օրենսգիրքը մեծ հաշվով ամբողջ այդ կոռուպցիոն համակարգի իրավական ձևաչափն է տվել։ Եթե դուք կրիմինալի դեմ չեք կարող պայքարել, տարբերություն չկա, ասի ընտրեք X-ին, թե ասի ընտրեք X կուսակցությանը կրիմինալի համար։ Խորհրդարանում մեծությամբ երկրորդ ընդդիմությունը Բարգավաճ Հայաստանը դեռ դիրքորոշում չի հայտնում, որ տարբերակին է կողմ։ Պատգամավոր Միքայել Մելքումյանի կարծիքով երկու դեպքում էլ խնդիր չեն ունենա, մասնակցելու են ընտրություններին։ Իշխող ուժը թող ոնց որ ավելի կամք ցուսաբերի, որը որ ինքը գտնում ա, որ այդպես է, այդ կամքը ցուսաբերի։ Ես ասում եմ,
մենք երկու դեպքում էլ որևէ խնդիր չունենք բազմակցելու։ Իշխանությունը կարևորում է, որ ազգային ժողովի ընդդիմության հետ փոխհամաձայնությամբ ընդունվի ընտրական օրենսգիրքը, ինչպես որ եղավ արտահերտ ընտրությունների օրակարգի շուրջ։ Էդմոն Մարուկյանը բացառում է, որ իրենք կհամաձայնեն կամ կողմ կքվյարկեն այս առաջարկվող նախագծին։ Հետևաբար պետք է ինչ անել, պետք է ձեռնպահ մնալ ընտրական օրենսգրքին ձեռք տալ։ Քաղ հասարակության ներկայացուցիչ Գայանե Աբրահամյանի կարծիքով ընտրական օրենսգրքի փոփոխությունն այնքան սկզբունքային հարց է, որ այս դեպքում իշխանական և ընդդիմադիր խմբակցությունների միջև փոխհամաձայնությունը առաջնահերթություն չէ։